Anen hor, ye vort vo, ye fok vui serpo, amen. Esor astvatsasni hishatakman orne, meg chegidenk et patmutyuna hayren es lav chen patkerastum et gyut astvatsasni tupi, tupen katel astvatsamora patkanogh. Բայց մենք այսօր մի քանի խոսք խոսենք հետաքրքիր Քրիստոսի եկեղեցու անդամներին շատ կարևոր նյութերի մասին։ Մենք ասում ենք, որ փրկությունը հավատքով է, բայց փրկությունը հիմնված է երկու դեպքի վրա։ Գիտեք ինչ, ես կարողա չեմ ուզում, որ 1917 թվականին հեղափոխություն եղած լիներ, բայց սա դեպք է, փաստ է, որ այս մարդիկ իշխանությունը վերցրին, ամբողջ պարլամենտը մորթեցին, քսեցին մի կողմ եւ այլն։ Այսինքն սա դեպք է, դեպքը քո ուզելուն չուզելուն չի նայում, դեպքը կատարված իրողություն է, որը կարող է սխալ պատմվի, ճիշտ պատմվի, բայց դեպքը հնարավոր չի փոփոխել։ Քրիստոնեությունը հիմնված է երկու հավիտենական եւ անփոփոխ դեպքերի վրա։ Առաջին դեպքը այն է իրողությունը, որ մենք բոլորս մեղավոր ենք։ Դուք գնացեք ամենահկատ կիսագրագետ մարդուն եւ ամենահարուստ եւ ճանաչված մարդուն հարցրեք, բոլորն էլ ասում են, իհարկե ես մեղավոր եմ, որովհետև մեղքի զգացումը մարդու մեջ Աստված է դրել, եւ Աստված օրեոր այդ զգացումին համեմատ մարդուն կանչում է, ասում է, իմ մոտ եկեք, որպեսի փրկություն գտնեք։ Երկրորդ դեպքը այն է, որ 2018 տարի առաջ Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում Քրիստոսը ծնվեց։ Մի մասը ամբողջ Երուսաղեմը տակնու վրա եղավ, մեկը չասեց, գնամ տեսնեմ այդ ինչը։ Մի հոգի թագավորը որոշեց գնա, այն էլ մարդ ուղարկի, որպեսզի գտնեն այդ մանկանը ու սպանեն։ Այ քեզ ծնունդ։ Բայց տարօրինակ բաներ եղան, երբ որ Հիսուսը մեծացավ և 33 տարեկան դարձավ, նա ուղակի գնաց խաչի մահվան։ Առաքյալները սկզբից ուզում էին նրա համար պաշտպանության բաներ անեն, բայց ինքն ասեց, «Էդ ի՞նչ եք անում, ես չեմ կարա հորս աղաչեմ և 12 գունդ հրեշտակներ կուղարկի, որոնք անում են մոտավորապես 72,000 և յուրաքանչյուր հրեշտակը մի վարկյանում կամ աչքը բացել խփելու մեջ կարող է մոտ 150,000 մարդ սպանել»։ Միատ հրեշտակն էլ էր շատ, բայց ինքը կարող էր 72,000 հրեշտակ բերել և ամբողջ մարդկությանը ոչնչացնել։ Մենք այստեղ տեսնում ենք Քրիստոսի մահի մեջ մի տարօրինակ բան, որ ինքը հոշարակամ գնաց այդ մահվան և հոշարակամ իր անձը զոհեց, բայց հոր ուզելով, հոր կամքը փնտրելով, Հայրը իր միածին զավակին տվեց, որպեսզի մեր փրկության համար մեռնի։ Եվ այստեղ տարօրինակ մի բան էր կատարվում, որ նա մեռավ, սպանվեց, թաղվեց, երրորդ օրը հարություն առավ և հիմա նրան ունով քարոզվում է մեղքերի թողություն, այսինքն ամեն ով, որ նրան հավատա, հավիտենական կյանք ունի։ Այս երկու դեպքերը կամ իրողությունները դրված են քրիստոնեական հավատքի հիմքում։ Հավատքը ինչ է։ Հավատքը այս երկու իրողությունները իրար կապող մի միջոց է։ Ես մեղավոր եմ, Քրիստոսը իմ փոխարեն մեռավ, նաև իմ փոխարեն մեռավ, նաև
հարություն առավ եւ ես այս միջոցով այս եղանակով որդեգիր եմ Աստծո եւ Աստծո զավակ փառք Աստծո։ Ուրեմն այս երկու փաստերը թող մեր հիշողության մեջ մնան։ Մենք մի քանի ուրիշ հարցեր քննենք։ Շատերը մեզ հարցնում են մեր հարևանները, բարեկամները, ազգականների մեջ կան մարդիկ, որոնք ասում են, ես էլ եմ հավատում, ես կոմ, են կոմ, ես լսել եք։ Բայց այդ հավատքը երեք բաղկացուցիչ ունի, ասում էր Սուրբ Պողոսը։ Թեսաղոնիկեցի սուվերձի մեջ նա նշում էր երեք գործնեության ոլորտներ։ Հավատքը, որ գործ էր առաջ բերում, գործողություն, այսինքն, օրինակ, գրված է, որ Աստված սիրեց, սիրեց էլի, ինչ իմանամ, բայց Աստված իր սերը ցույց տվեց, իր միածին որդին ուղարկելով մեզ հավար մեռնելու։ Ուրեմն Աստծո սերը ներգործում մի զորություն ունեցավ երկրի վրա, եւ սա շատ էական մի հատկանիշ էր։ Հավատքը առանց գործերի, ասում էր առաքյալը, մեռած է, այսինքն Հիսուսին մենք սլավս են հավատում ենք, բայց ոչ եկեղեցի եմ գնում, ոչ աղոտք եմ անում, ոչ էլ ժամանակ ունեմ Աստվածաշունչ կարդամ, որովհետև հետամնաց 2000 տարվա գիրքա, լսել եք, սա մեռած հավատք է։ Շատ տարօրինակ է երկրորդը, ասում է, սիրո աշխատանք պետք լինի, ու ես Լևոնին շատ եմ սիրում, բայց ոչ ուզում եմ երեսը տենամ, ոչ բարև տամ, իրան տեսնելուց գլուխս թեքում եմ, այ քեզ սեր, ես սոցիս բանը, ես լոզումը։ Եվ մենք պետք է հավասարակշիռ ընկալում ունենանք, և կարողանանք այս բաների մեջ տեսնել, սերը աշխատություն է պահանջում, նվիրում է պահանջում, գործեր է պահանջում, ներողամտություն է պահանջում և այլն։ Հաջորդը մենք տեսնում ենք, որ առաքելական ուղերձներում շատ է կարևորվում հույսի գաղափարը։ Հույսը ինչ է, հույսը հավատքի այն մասն է, որ գործնականում ձևակերպված գործնական բնույթ է կրում։ Օրինակ, ես հիշում եք մի քանի տարի առաջ մահվան եզրին էի և 100% ինձ ասում էին, երեսիս նայելով էլ ասում էին, դու պտի մեռնես։ Եվ ես ժամանակ քո մեջ առաջացած առնում, եթե առաջացած առնում հավատքի բերած հույսը, դու ասում ես, ինչ լավ է կմեռնեմ Քրիստոսի մոտ կգնամ։ Այսինքն հույսը սուտի մի բան չի, դատարկ մի հույս չի։ Օրինակ, մենք այս հեղափոխությունից հետո մտածում ենք, հույս ունենք, որ Հայաստանի վիճակը կլավանա, նրանք, ովքեր հույս ունեն, հույսը պիտի մարմնացնեն, գործնականացնեն, այսինքն ցույց տան, որ իրենք հավատում են այդ հույսին, այսինքն ինչ պիտի անեն, հալատև աղոթք պիտի անեն։ Իսկ նրանք, ովքեր որոշակի պաշտոններ, պաշտոնի գործ ունեն, պիտի համբերատար, հարատևորեն հսկեն և կատարյալ հասցնեն այդ գործերը։ Իսկանը պատմելուց ես ուզում էի այսօր խոսենք բարեխոսության մասին։ Օրինակ, Աստվածաշնչում գրված է, որ մեկ բարեխոս կա և մեր միջնորդ Աստծո և մարդկանց միջև Հիսուս Քրիստոսը։ Մի քանի այդ բան չի կարալնի միջնորդ, բայց բարեխոսությունը շատ կարևոր մի բան է, լրիվ այս տեսանկյունից դուրս բարեխոսությունը։ Օրինակ, ես ուզում եմ ձեզ բերեմ բարեխոսության օրինակ։ Ինչ են անում սրբերը երկնքում։ Երբ որ Հիսուսը երկնքում աղոթք անում, որի փոքր մասերը մենք տեսնում ենք
Հովանու 15, 16, 17 գլուխներում, որ կոչվում է քահանայապետական աղոտ, ես ասում եմ նրանց համար եմ աղոթում եւ այլն։ Մարդիկ կանգնած նայում, «Ախ, Հիսուս ջան, ինչ լավ աղոթում ես, հա, տենց է»։ Մենք աղոթքը սկսեցինք, դուք բոլորդ միացաք։ Հիսուսն աղոթում է, մենք ծափ ենք տալի, ասում ենք, «Ապրես, Հիսուս լավ է աղոթում»։ Բոլորն էլ աղոթում են։ Մենակ մենք պետք է հիշենք, որ մեր ծանոթ սրբերը, մեզ մոտիկ սրբերը, մեզ հարազատ սրբերը ավելի շատ մեր համար են աղոթում։ Սա հասկանալի մի բան է։ Եթե Աստված դասավորի, որ ես երկինք գնամ եւ երկնքի թակավորության մեջ լինեմ, ես չեմ քաշվելու առաջի հերթին իմ երեխեքի համար աղոթելու։ Երկրորդը մեր եղբայրակցության համար եւ այլն, այսինքն մտերիմների, ծանոթների համար։ Բայց Աստված մի հետաքրքիր պատմություն է պատմում։ Իր բերանով Հիսուսը պատմում է երկու մարդու մասին։ Մեկը շատ աղքատ, ինքան աղքատ էր, որ անունը աղքատ էր կոչվում։ Դրա անունը աղքատ էր, որպեսզի մյուս աղքատներից տարբերվի, ասում էին աղքատ Ղազարոս։ Մեկն էլ շատ հարուստ էր, անունը չի գրած։ Բայց ես ձեզ մի բան զգուշացնեմ։ Եթե որևէ պատմության մեջ գրված է անուն, դա հեքիաթ կամ առակճի փոխաբերության իմաստով հասկանալու։ Մեր ծանոթներից մեկը, որ Ինդոնեզիայում ավետարանչություն էր արել, մեծահասակ մարդ էր, եղբայրակցության մեջ եկավ, սերտողություն արեց, ասեցի, աղքատ, սենց մի հատ մարդ եղե, «Վայ», ասին, «Աղքատ Մահմուդը»։ Սաղ գյուղը շատ աղքատներ կան, բայց դրանց գլուխգործածը Մահմուդն է, եւ բոլորն ասին, «Աղքատ Մահմուդը մեր գյուղի»։ Ոչ մի բան չունի, ոչ քնելու տեղ, ոչ տեղաշոր, ոչ սենյակ, ոչ ուտելիք, ոչ մի բան։ Այսինքն, երբ որ Հիսուսը ասում էր «Աղքատ Ղազարոսը», բոլորը ճանաչում էին այդտեղ, որ սա է, այս մարդը նա եղել։ Սրանք երկուսն էլ մահանում են։ Մարդկանց սահմանված է մեկ անգամ մեռնել, բոլորս էլ պետք է կանգնենք մահվան առաջ։ Բայց բարդ բաներ են սկսում մահվանից հետո։ Իսկ Ղազարոսը, որ անտեր մի մարդ էր, աղքատ էր, ոչ մի նայող չուներ, ընկեր չուներ, բարեկամ չուներ, իր կյանքը նկարագրած չի, բայց Հիսուսի այդ պատմած տեղը, որտեղ պատմում էր, բոլորը ճանաչում էին այդ աղքատ Ղազարոսին։ Հրեշտակները սրան տանում են Աբրահամի ծոց կոչվող տեղը։ Ես չեմ եղել, բայց մեր քրիստոնյաներից շատերը այդ տեղը եղել են, ասում են անհնար է բառերով պատմել։ Սուրբ Պողոս Առաքյալն էլ ասում է, հնարավոր չի բառերով նկարագրել այդ երկնային թագավորությունը, դա սքանչելի մի տեղ է։ Մարդկային բառերը ի վիճակի չեն պատմել։ Եվ այս աղքատը, այս հարուստն էլ է մեռնում, այնքան էլ լավ տեղ չի գնում, շուտ բոցերի մեջ է գնում, տարօրինակ վիճակներ, կրակներ եւ այլն, եւ սա այնտեղ աղոթք է անում։ Չգիտեմ այդ հարուստը երկրի վրա աղոթում էր թե չէ, ասում էր հայր Աբրահամ, խնդրում եմ, այս Ղազարոսին ուղարկի, թող մի քիչ ջուր կաթասնի կոկորտս, որովհետև սաստիկ այրվում եմ։ Աբրահամը չի ասում, «Այդ տղա դու, եսով»։ Ասում է, ճիշտ է, ասում է, «Մեր մեջ մեծ անդունդ կա, այստեղի մարդիկ չեն կարող այդտեղ անցնել, այդտեղինները չեն կարող այստեղ անցնել» եւ այլն։ Բայց հետաքրքիր մի հատ բան ասում։ Ասում է, չէ, ասում է, դա չլնող բան է։ Այսինքն, երբ որ այս մարդը աղոթք է անում, Աստված սրա աղոթքը չի արհամարում, պատասխանում է, ուրեմն երկնքի մեջ աղոթք անելու պրոցես կա։ Հետո այս մարդը բարեխոսում է իր եղբայրների համար, ասում է, ինչ կլինի, այս աղքատին սաղ ճանաչում են մեր գյուղում, ուղարկի թող գնա, ես եղբայրներ ունեմ, հա,
ավետարան քարոզի, որը ստեղ չգան, այստեղ այդքան էլ լավ չի։ Ո՞վ կարող։ Ես Աստված եւ Աբրահամը չասում, «Էй, դու իրավունք չունես խոսելու, մենք բերել ենք քեզ ստեղ տանջելու»։ Ինչ ասում։ Ասում է, «Ճիշտ ես ասում, լավ ես ասում, բայց դա հնարավոր բան չի»։ Իրենք ընդե մարգարեներ ունեն, թող դրանց լսեն։ Իսկ մարդը էլի է շարունակում դժոխքից, չարչարանքի տեղից։ Ասում է, «Եթե մեռելներից մեկը հարություն առնի գնա, նրան կհավատա»։ Ինչ ասում Աբրահամ։ Աբրահամ ասում է, «Եթե մարգարեներին չեն հավատում, մեռելներից մեկը հարություն էլ առնի գնա, պիտի չհավատա»։ Մի անգամ մեկին ավետարանից էինք խոսում, ասեց, «Այ տղա, այդ Հիսուսը որ հարություն առե, թող մի հատ էլ հարություն առե»։ Այսի աշխարհում 5 միլիարդ մարդ կա, ամեն մեկն ասեն, «Մի հատ էլ իմ առջևը հարություն առ, մի հատ էլ իմ առջևը»։ Այս մարդը երևակայությունների գիրկը ընկած շփոթում էր իրողությունը, դեպքը և հավատքը։ Մի բարեխոսության մի քանի օրինակներ եմ մտածել, ուզում եմ իրար հետ խոսենք։ Բարեխոսության ամենամեծ օրինակը այդ անդամալույց մարդն էր։ Հիշում եք, ոչ խոսում էր, ոչ քայլում էր, ոչ տեսնում էր, ոչ էլ ծանր պառկած էր մահճակալի վրա, և 4 հոգի սրան բռնած վերեցին Հիսուսի մոտ։ Հիսուսին չէին կարողանում մոտենան, լիքը մարդիկ էին խմբված, սրանք բարձրացան, կտուրը ջարդեցին, հա, լենացրեցին և սրան իջացրին Հիսուսի ոտքերի առջևը։ Ինչ ա գրած, հիշում եք, ասում է, Հիսուսը նրանց հավատքը տեսնելով անդամալույծին ասեց, որովա Հիսուսը նայում այդ վերողների հավատքը, տուն, մուն, ջարդենք, փշրենք, քանդենք, հետո կսարքենք, ոչինչ, մենակ թե մեր ծանոթը լավանա, մենք էլ սիրելիներ, մենք էլ շատ անգամ անկեղծ սրտով աղոթք ենք անում, բայց մոռանում ենք, որ Աստված հատուկ ներկայությունը ապահովում 2-3 հոգով հավաքողների համար, Աստված հատուկ ընդեղ ներկա, լսում է մեր աղոթքը և օրհնում է մեր խնդրանքը։ Եթե մենք հավատում ենք, որ այս մարդու համար կարող ենք բարեխոսական աղոթք անել, մենք ինչու չենք այդ մարդու դեպքը, իրողությունը մի քանի հոգով աղոթում, ինչու չենք այդ մարդուն հիշում պատարակի մեջ, ինչու չենք այդ մարդուն աղոթատեղի մեջ հիշում, սրանք հարցեր են, որոնք մենք պիտի պատասխան գտնենք։ Ուրեմն այդ մարդիկ գալիս են Հիսուսի մոտ, Հիսուսը նայում, ասում է, Հիսուսը նայեց և հավանեց նրանց հավատքը և անդամալույծին ասեց, «Քո մեղքերը ներված են»։ Սա շատ մեծ արտահայտություն էր։ Մյուսը ես ուզում եմ մի հետաքրքիր օրինակ բերենք, մինչև Աստվածամոր օրինակը, Պողոս առաքյալի խնդրանքից։ Սուրբ Պողոսը մարդկանց խնդրում է, ասում է, «Ինչ կրնի, իմ համար աղոթք քարեք»։ Ինչի՞, ինչի՞ պիտի ես, դու, էլ մյուսը, աղոթք անի Պողոսի համար։ Պողոս ջան, դու Հիսուսին անձամբ ես ճանաչում, Հիսուսը քեզ երկնքի թագավորությունն է տարել ցույց տվել, Հիսուսը բառացի խոսել է քո հետ, Հիսուսը քեզ մեծ առաքյալ է ընտրել և ուղարկել հեթանոսների մեջ, ինչի ես, որ տկար, թույլ, մեղավոր, ախմախ մարդ եմ, պիտի քո համար բարեխոսական աղոթք անեմ, որպեսի Աստված Աստծո խոսքը քեզ տա, որ տանես հեթանոսներին»։ Ինչի՞, Պողոսը մեզ ցույց էր տալիս, որ ինքը կարիք ունի եկեղեցու անդամի, յուրաքանչյուր անդամի աղոթքին։ Այսօր ոնց որ մեր եղբայրը աղոթքի մեջ հիշեց, որ մենք հիշենք մեր եկեղեցին, որ Աստված պայծառացնի նրան, զարգացնի նրան, վերանորոգի նրան Աստվածային հոգով, և մեր անձերն էլ Աստծո զորությունով վերանորոգվեն։
բոլորս, մեր բոլորս կարիք ունենք։ Եվ հետաքրքիր է, որ ամենաշատը կարիք ունի աղոթքի կաթողիկոսը, որտեղ բոլորից մեծ է պաշտոնը։ Դրա համար բոլոր եկեղեցիները կաթողիկոսի համար հատուկ աղոթք են անում, ծանր բեռը։ Ես հիշում եմ, ողորմած հոգի Գարեգին առաջինին ասացին, դու տենց հպարտացել ես, որ կաթողիկոս են ընտրե ամենայն հայոց, ինչ է ասե, գիտեք, ասել է, այս ընտրությունը ինձ ինքան մեծ պատասխանատվություն է տալի, ես չեմ էլ ժամանակ ունեցել, որպեսի հպարտանամ, պարտականությունը շատ կարևոր բան է, և ես հակառակ մի բան էլ ուզում եմ պատմեմ, մենք քրիստոնյաներս հսկա պարտականություններ ունենք Աստծո առջև, և այդ պարտականությունները մեկից մեկ սիրով գործադրելու ու կատարելու Տերը մեզ շնորհ պարգևի։ Մենք միշտ մտածում ենք, մեղակ ասեմ Աստված մեղքերս կների, այո, բայց մենք չենք մտածում, որ այդ ներելուց ես Աստծո զավակ եմ դառնում և հսկա պարտականությունների ծանրություն եմ ունենում իմ մեջ։ Տերը թող մեզ անկեղծ սրտով վստահելու, կատարելու շնորհ պարգևի։ Եթե գնայինք, մենք մի օր գնայինք Պողոսին տեսնեինք, ասենք Սուրբ Պողոս, աշխարհի ամենամեծ առաքյալն ես, ինչի ես ես հասարակ պարզ մարդկանցից աղոթք խնդրում քո գործնեության համար, չէ՞ որ Աստված միշտ ներկա է քո կյանքում, չէ՞ որ Աստված միշտ ներգործում էր քո կյանքում, դու Քրիստոսի հետ խաչը ելած էիր և Քրիստոսը կենդանի էր քո մեջ, ճիշտ հարցա, ինքը երկու բան կասեր ինձ, առաջինը կասեր, վայ տղա ջան, ինչ անկեղծ ես, որ այդ հարցը տալիս ես, անկեղծությունը շատ լավ մնա։ Երկրորդը ուրիշ մի բան կասեր, կասեր, Աստված մեր բոլորիս աղոթքով ա ուզում այդ գործ անի, որ ես չհպարտանամ, չմեծամտանամ, ասեմ ես արեցի, սա կարևոր գործ է։ Երկրորդ, Աստված մեզ ասում ա, դուք իմ մարմինն եք Քրիստոս Հիսուսով, և մենք բոլորս իրարու կարիքները ունենք, ինչքան էլ ուզում եմ ես ուժեղ լինեմ, չեմ ամ աշխարհում հիմա ով ամենաուժեղ մարդը, գնաց մատը ծակես գնացի, թեև փոքր մատը լինի, չկարա կարողա դիմանալ, որովհետև այդ մատը իր մարմնի մի մասն է, մենք բոլորս մեկ միություն, մեկություն ունենք Քրիստոսով, և մենք Քրիստոսի մարմնի անդամներ ենք։ Այսօր ուզում եմ իրար հետ հիշենք նաև մի շատ կարևոր դեպք, որ կատարվեց Կանա քաղաքում։ Մենք երբեմն հերոսացնում ենք առաքյալներին և ճիշտ ենք անում, Սուրբ եկեղեցին նրանց սրբերի կարգն է դասում, բայց նրանք էլ ծանր պահեր ունեցան կյանքում։ Երբ որ Հիսուսը նեղության մեջ էր, բոլորը նրան թողեցին ու փախան։ Խաչի տակ մնաց Հովանեսը, հիշում եք, Աստվածամոր կողքը կանգնած։ Եվ երբ Հիսուսը մահանում էր, տարինակ խոսքեր ասեց Հովանեսին, ասեց Հովանես, այդ կինը իմ մաման, այդի քո մամանը։ Շուռ եկավ մորն էլ ասեց, հիշում եք ինչ ասեց, ասում է, այս տղեն քո տղեն է։ Ես հավատում եմ անձամբ, որ այդ օրվանից եկեղեցու ցանկացած անդամ դարձավ Աստվածամոր բալիկը, և Աստվածածինը հոգս էր անում ու աղոթում էր նրանց համար։ Հիշենք մի հատ դեպք էլ Կանայի հարսանիքից, շատ հետաքրքիր դեպքը, Հիսուսին և աշակերտներին հրավիրեցին հարսանիք, չեմ ամտեղյակ եք, թե չէ, ուրեմը հրեական հարսանիքում պտի ամենաքիչը հինգը բաժակ գինի խմեին։ Անցյալ օրը հիշեցինք, որ մենք որ փոքր էինք թաղումների բանի ժամանակ հարսանիքների, մի բաժակ ասենց փոքր օղի էին խմում, հետո գինի էին խմում, գինի խմող, օղի խմող տենց հարփող չկար, վերջը։ Ուրեմ այդ գինին, որ խմում էին, հինգը ծիսական էր, սա կոչում, ծիսական, հինգը գավաթ, յուրականչուրը պտի խմեին, ես ինչ բաների համար,
Եվ երբ որ Հիսուսը ու իր աշակերտները երևի 11 կամ 13 հոգի գնացին, սրանց գինին շուտ պրծավ, նորմերից շուտ։ Եվ Հիսուսը, Հիսուսի մայրը խոսում ա ու ասում ա, սրանց գինին վերջացել է։ Այս Հիսուսն էլ ասում ա, ինձ ու քեզ ինչ, ով գին։ Այս ով գին բառը, մեր եղբայրներից մեկը կար, Լեննականում էր ապրում, Լևոն եղբայրը, ասում էր, ամենաճիշտ թարգմանությունը ես որ կարդացել եմ, տաճկերենում ա, խաթուն բառն ա, յանի մեծ արգոկ էր, ըստ շատ հետաքրքիր բան էր։ Եվ այստեղ Աստվածածինը ամենամեծ պատգամն ա տալիս մեզ որպես իր զավակների։ Ինչ ասում, ինչ որ ձեզ ասի արեք։ Ուրեմն Աստվածաշունչը մենակ գիրք չի, որ ես կարող եմ կարդալ։ Աստվածաշունչը գիրք չի, որ ես կարող եմ անգիր սովորել, որ ես կարող եմ լավ իմանալ։ Աստվածաշունչը մի գիրք է, որտեղ ես պիտի կարդամ եւ գործադրեմ Աստծո պատվիրանները։ Տերը այս բարեխոսական աղոթքը մեզից յուրաքանչյուրի համար, մեզից որպես Քրիստոսի մարմնի անդամներ, այս տված հորդորը, հրամանը անկեղծ սրտով գործադրելու շնորհ պարգևի։ Ինչ որ Հիսուսը ձեզ ասի արեք։ Չի ասում, գիտեք ինչ, դուք ջոգեք, գնացեք, ես ըստեղ ասում եմ մի գողացի, ես չեմ գողանում, ըստեղ ասում եմ մի հպարտացի, չէ, եսի թողենք գնանք սուտ ասելուն։ Հայմար թրլտես քեզ ինչ ասում, քեզ Աստված ամեն բան քո խութի համար հորդորում ա, որպեսի ճշմարտությանը հետևես, եւ Ավետարանում գրած ա, որ այդ ճշմարտությունները կատարելը բարդ, դժվար բաներ չեն։ Տերը թող մեզ օրհնի անկեղծ սրտով քայլելու շնորհ պարգևի։ Հետաքրքիր է այս բարեխոսական աղոթքների, այս ամբողջ եկեղեցու Հիսուսի արածների արդյունքը։ Փոխանակ Հիսուսը նրանց գինի տա, ասում է, այնտեղ կարասներ կային, ասում է, ջուր լցրեք։ Մամա ջան, էս ինչ էր, այմար, մենք ջուր ենք ուզում, այս մարդը, որ սաղ աշխարը գիտի, որ ուրիշ մի մարդ է, ասում է, ջուր լցրեք։ Երբ որ ջուր են լցնում, այս հետաքրքիր տեղը, շատ քչերն են այս ուշադիր կարդում, Հիսուսն ասում է, հիմա սպասավորներ, հիմա չեմ ասում, ձեր գյուղերում դե սպասավորներ ընդնում են, թե չէ, ես գյուղերում չէի տեսել, որ կանայք են սպասարկում, անպայման տղամարդիկ էին սպասարկողները, ասում է, հիմա հանեք, տարեք, հանեք, տարեք։ Եվ նրանք ասում է, որ ջուրը հանել էին, տեսել էին, որ ընդեղ ջուր ա։ Ուրեմն հանելուց ջուր է եղել, հենց տարել են, խմելու գինի ա դարձել։ Այս թամադան, երբ որ այս գիտեք հա, այս իրավունք չկար գինի խմելու, եթե թամադան չի փորձում։ Դրա համար որոշ բան մնացել ա Հայաստանում, այս առաջի ուտելիքը պարող բանով բերում են քավորին, չէ՞ հիշում եք, շպտի ուտել, եթե ինքը չուտի։ Ուրեմն այս թամադան, երբ որ ջրի, որ գինի էր դարձած, այդ համը տեսնում ա, ասում է, ինչ չի կարել։ Ամեն մարդ առաջ լավ գինին ա տալի, հենց մի քիչ կտուրները տականում ա, նոր բերում են, վատն են տալի, որ չջոգեն, բայց դուք լավ գինին պահել էիք։ Սիրելներ, Աստված երկու տեսակ ուխտ արել է, հին ուխտը եւ նոր ուխտը, հին կտակարանը եւ նոր կտակարանը։ Հին կտակարանը անասունների արյունով է, նոր կտակարանը իր որդու Հիսուս Քրիստոսի արյունով։ Եվ այս արյունը շատ կարևոր բան ա, որ բարձր ձայնով խոսում ա եւ մեզ խորդորում ա, որպեսզի սուրբ լինենք մեր կյանքի բոլոր ոլորտներում։ Երբ որ մենք ասում ենք, որ կարևորը հավատքն ա, որ
գործադրվում է, մենք ճիշտ ենք ասում։ Բայց այս հավատքը շատ ավելի խորը բան է, քան մեզնից յուրաքանչյուրին թվում է։ Թեսաղոնիկեցի սուղերձի մեջ Պողոսը նշում էր, որ այս հավատքը փուչ և դատարկ խոսք չի։ Այ մարդ, ասում ես, հավատա, հավատում եմ։ Երբ ես վերջի անգամ եկեղեցի գնացել, ասում է, չեմ հիշում։ Երբ ես հաղորդություն վերցրել, այդ ինչ է, ասում է, զարմացած էր ես կանայում, ես ինչ հավատքը, ես ի փուչ, դատարկ, անիմաստ մարդկային հավատքը, որը կյանքի չի կարող տանել։ Պողոս Սարաքյալը թեսաղոնիկեցիներին նկարագրում էր հավատք, որը գործնականում ազդեցություն, ներգործություն էր թողնում մարդկանց վրա։ Հետո նկարագրում էր մարդու մեջ, անկեղծ հավատացյալների մեջ առաջացած սերը, որը աշխատության էր տանում։ Մի օր մեր շատ հայտնի եղբայրներից մեկի տունը գնացինք, տղեկ բանել էին հավաքվել, ես ջեմային ասում էին, դու ձեռմի տուր էլի, մենք կանենք, ես ջեման բան չէր ասում, դեն մեր սխալ են անում, վերջը բռնեց, այդ ամբողջ շուշաբանդը բռնեց, քաշեց թափվել, ասեց, ես ինչ է կարի, հա, ասում է, մի քանի անգամ էլ մեր գլխին ընկել, այ մարդ, բա գլխի տնգել, մի հատ այդ քո վարպետներից մեկին բերեիր, ամրացնեիր, գլուխը չջարդվեր։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, մենք կարող են ինչ-որ խելք ունենք, մելք ունենք, չգիտեմ, դատողություն ունենք, բայց երբեմն այդ դատողությունը անհեթեթության է տանում։ Եվ ես անհեթեթությունը չի թողում, որ մեր դատողությունների ճիշտ ընթացքը կյանքով վկայվի։ Ուրեմն սերը ինչ է պահանջում, սերը պահանջում է անհապաղ աշխատանք։ Օրինակ, այսօր պատմեցի, ուզում եմ կրկնեմ, Աստված սիրեց, ինչ արեց, իր միածին որդուն տվեց։ Օրինակ, հիմա մեկը գա ինձ բարևելու, թքի էր ասես, վատ կզգամ, նամանավանդ, երբ որ այդ մարդու համար գիշեր ցերեկ աղոթք ենք արել, դժբախտաբար մեր քրիստոնյաների մեջ ասենց մարդիկ շատ տեսանք, ում որ ավելի լավություն ես արի, ավելի հակառակվի քեզ, հակառակը գնացել։ Եվ այս աշխատությունը սիրո ցույց է տալի, որ մենք Աստծո զավակներ ենք։ Հաջորդը, որ ուզում է այսօր պատմեի, հույսի համբերությունն է։ Օրինակ, ես հիվանդացած եմ, ծանր հիվանդ եմ, աներևակայելի դժվար հիվանդ, չեմ կարող շարժվեմ, եւ այս ժամանակ Աստված նայում է ինձ։ Ասում է, տենաս ես Համլետի մեջ ես համբերություն կա, որտեվ համբերությունը առաջ է գալի մարմնեղացած, նյութականացած սիրուց, որը բերում է մեր մեջ հույս։ Այս հույսն է, որ Սուրբ Պողոսը ասում է, երբեք լսված բան չի, որ հույսը մեզ ամոթով թողնի։ Սա շատ կարևոր է քրիստոնեական կյանքի մեջ։ Հիսուսը չասեց, Զաքարյան Համլետ, Գառնիկի տղա, դու հենց ինձ հավատա՞ս, դժվարություն չես ունենա, բարդություն չես ունենա, դու կսկսես մեծահարուստ լինել Հայաստանում։ Այն տարիները, որ անգարդ մեծահարուստ լինեինք, մեր ընտանիքներ կգնար Սիբիր։ Բայց փառք Աստծո, Աստված չթողեց մենք հացի կարիքը կարոտ մնանք, բայց մի հետաքրքիր բան էլ կա, նեղություններ շատ եղան, դժվարություններ շատ եղան, բարդույթներ շատ եղան, մահվան եզրի շուքով պտտվելը շատ եղավ, բայց մի բան հաստատ էր, Աստված մեզ բնավ չէր թողնում, ձեզ պիտի չթողնեմ, ձեր նեղությունների, դժվարությունների մեջ ձեզ թիկունք պիտի լինեմ, ես ձեզ հետ պիտի լինեմ, մինչև աշխարհի վաղճանը։ Ուրեմն այս բանով ուզում եմ խոսքս ավարտել բարեխոսության համար։ Հիշում եք այդ սրբերը, որ ավակվել էին Աստծո զոհասեղանի տակ։ Սրանք ինչ են ասում, Տեր ասում են, երբ պտի մեր վրեժը լուծես, բարեխոսություն չի։ Ուսի մի քիչ էլ
դատաստանի կոչը, Աստված ասում են՝ մի ուշացրու, մեր արյան վրեժը դու լուծին, չէ՞, ինչ ասում, չէ ասում, անամոթներ, սրբեր, որ եկել եք զոհասեղանի տակ, որ մեռել եք, Աստված ասում է, սիրով մի քիչ համբերեք, դեռ մի քիչ ժամանակ կա, ուրեմն երկնքի թագավորությունը հեչ մեր մտածածից չի, ըստեղով ավելորդ մի բան ասում, գմբ գլխին խփում էին, երեք չի առաջորը կարդացի, որ ես Հայաստանի վարչապետի քրեական գործը դադարեցրել են, դու մարդու տաների սման էին արա, մարդն էլ է փողոց գորգրած էր, ահագին 1300 ինչ անքանի հոգու ձերպակալել են գործեց արքեվները, որ դատեն, այսինքն երկնքի թագավորությունը անկեղծ և արդար բաներ խոսողներին տեղ է տալի, ասես ապրեք, չէ ասում ձեները թլը կտրեք, հետո ինչ գլխատվել եք, ինչ ուզեք խոսեք, Աստված հարգում է, և ասում է, մի քիչ էլ բալիկներս, մի քիչ էլ սպասեք, ձեր արդար վրեժի հատուցումը պիտի ստանա երկրի վրա բնակողները ու բոլորը, եթե մենք հավատում ենք բարեխոսությանը, մենք էլ պիտի իրար համար աղոտ քանենք, ասեմ մի հատ աղջիկ էր գալ, իմ աստեղ չի ասեմ, շատ ծանր հիվանդ, ես իրան ասի բալես, դու որ անուն ազգանունը գրեցի, լավ հիշում եմ անուն ազգանունը, ասեցի դու բարդ վիճակի առաջ ես կանգնած, դու եթե այս աղոտքները, որ քեզ ասում եմ չանես, ավետարանը չկարդաս, ծունկի վրա չաղոթես, դու շատ ծանր վիճակի առջև ես կանգնելու, հայերեն ասած դու գժվելու ես, ես ասեց լուրջ ես ասում, ասի հա լուրջը, մաման էլ եկել էր, ասեց շատ վատ վիճակը, վերջը, ես աղջիկը մի անգամ էլ եկավ, հեռու տեղ ապրում, եկավ ասեց, ահագին լավ եմ, շնորհակալ գնաց, մի քանի օր առաջ զանգել է, աղբերս արտասահմանում է, շատ ծանր հիվանդը, շատ ծանր, մահվան աստիճան հիվանդը, դու որ իմ համար աղոտք ես արա, ինչ կլնի, ես տղայի համար էլ աղոտքի, հիմա ես գիտես էդ աղջկան, ես քեզ սիրում եմ, բայց կորիքն է ոչ դու, ոչ էլ քո աղբերը ես չեմ աղոտ, եթե սատից սիրում, անկեղծ եմ ասում, մենք մեր երկրի համար շատ ենք սիրում, մենուրը մի հատ մարդ մի հատ բան պատմեց, ինքանը վրես ասել, ասում է գնացել եմ Մոսկվա, ծիրան են ծախում, գրած է Հայաստանի ծիրան, հոտ եմ քաշում, արասում ես Հայաստանի չի, իսկ կնգնացն եմ, իսկ Հայաստանի չի, խես գրե Հայաստանի, արասի ինչ իմացել Հայաստանի չի, ասում է մեր հողի հոտը չկա, ինքան եմ ազդվել, սիրում է իր երկիրը, և ես կինն ասել է, այսաք հայկական է, սիրում ես է գրել եմ հայկական, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, ես մեր երկիրն է, եթե մենք սիրում ենք, այսօր մեր երկիրը ճամփաբաշնի է, կամ պտի կորուստ գնա, կամ պտի ապրի, մեր լուսավորչի տեսիլքը ասում է, որ պտի ապրի, բայց հենցնես չի ապրելու, մենք պտի աղոթենք, պտի աղոթենք, որ ես անդունդի եզրից լուծումներ գտնեն, մեր երկիրը ես անդունդի միջից կարողանան դուրս հանելու փրկել, Տերը թող ամենքից ողորմի, եթե մենք հավատում ենք աղոթքի սորությանը, ինչ է, չենք աղոթում, ես մարդիկ գիտեմ, որ քրիստոնյա անունն ունեն, ասում է, է Աստված չի տենում ամեն ինչ, սենց է ինձ թող տախի աղոթեմ, ասում եմ, դեթի ավիտանում է տենց գրած, տենում ես, ուրեմ է հեշ պտի չաղոթենք, Աստված ասում է, գիտի ձեր կարիքը, բայց մյուս կողմն էլ կա, ասում է, բայց դուք ինչ արեք, աղոտ քարեք, ամեն բանից առաջ, ամեն բանի համար, հարատև, շարունակ աղոտ քարեք, հետո ասում է, հսկեք, այդ հսկել բառը իրանց ժամապահների բառն է, որ կայսրության մեջ ժամապահ էին դնում, սրանք անընդհատ հսկում էին այդ օբյեկտի կամ այդ տարածքի վրա, որ որևէ արտառոց բան չկատարվեր, Աստված մեզ հսկիչներ է դրել,
ժամապահներ ա դրել, դետեր ա դրել, որ այս աշխարհի մեջ հսկենք, աղոտ կանենք։ Մենք այս Աստծո հոգիով ենք ստացել, ձեզ էլ խնդրում ենք, աղաչում ենք եղբայրներ Աստծո ողորմությունով, որ մեր ժողովրդի համար, ձեր համար, ձեր ընտանիքի համար, ձեր սիրելիների համար աղոտ կանեք, որպեսզի Աստված մեր երկիրը օրհնի և Քրիստոսով պատկաբեր մի կյանք ապրելու շնորհանի, ամեն։